Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, Քրիստոս հարյաֆի մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Թող իրոք օրհնյալ լինի մեր Տերը և մեզ իր հարության զորության մեջ պահի մեր սիրելիներ։ Այսօր կարմիր կիրակին է նշում եկեղեցին Քրիստոսի հարության հաստատման այս խորհուրդը, որ Քրիստոսը մեռելներից հարություն առավ սիրելիներ, հիշում եք անցած անգամ էլ նշեցինք, հարությունից հետո ամեն կիրակին եկեղեցին այսպես հետաքրքիր անուններ է տվել կիրակի օրերին, և մեր համար գիտենք, որ կիրակի օրը սա հարության օր է, սիրելի քույրեր եղբայրներ, և շաբաթվա սկիզբը սկսվում է հենց կիրակի օրով։ Ռուսների մոտ շատ լավ է գալիս, Վասկրեսենյե բառնա, հա, Վոսկրեսենյե, հարություն բառնա, մենք կիրակի ենք ասում, հա, կյուրակ, կիրակի, հետո գալիս է երկու շաբթի, պաստորեն մեկ շաբթին կիրակի օրն է, մենք միշտ երկու շաբթին ենք կարծես թե դիտում շաբաթվա սկիզբ, բայց իրականության մեջ կիրակին է սիրելիներ։ Այսօր շատ մի հետաքրքիր տեղ ենք կարդալու միասին, ուրեմն երկրորդ Թեսաղոնիկեցիներ, երրորդ գլուխ, վեցերորդ տնից պետք է ընթերցենք։ Հանուն հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով պատվիրում եմ ձեզ, որ հեռու մնաք բոլոր այն եղբայրներից, որ ծույլ կյանքով են ապրում, և ոչ այն օրինակով, որ ստացաք մեզանից, որովհետև դուք լավ գիտեք, թե ինչպես պետք է նմանվեք մեզ, քանի որ ձեզ մոտ երբեք չծուլացանք, ոչ էլ որևէ մեկի հացը ձրիկ էրանք, այլ զոր ու գիշեր, ճիք ու ջանքով աշխատում էինք, որպեսզի ձեզանից ոչ մեկի վրա ծանրություն չլինեինք, ոչ թե որ իրավունք չունեինք, այլ որպեսզի ինքներս մեզ օրինակ դարձնենք ձեզ համար մեզ նմանվելու։ Արդարև, երբ դեռ ձեզ մոտ էինք, այս էինք ապավինում ձեզ, որ ով չի ուզում աշխատել, թող հացը չուտի։ Արդ ձեզանից ոմանց մասին լսում ենք, թե անկարգ կյանքով են ապրում, որևէ գործ չեն կատարում, այլ ծուլորեն են շարժվում։ Այսպիսիններին պատվիրում եմ ու հորդորում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ խաղաղությամբ աշխատեն և սեփական հացը ուտեն, բայց դուք եղբայրներ, մի ձանձրացեք բարի գործելուց, իսկ եթե որևէ մեկը չհնազանդվի այն ամենին, որ խոսեցինք այս նամակի միջոցով, նկատի ունեցեք նրան և խզեք հարաբերությունները նրա հետ, որպեսի ամոթով մնա, բայց նրան թշնամի մի համարեք, այլ խրատեք որպես եղբայր։ Եկեք միասին կարդանք ու գնանք առաջ, սիրելիներ։ Գիտեք, այսօր մեր երկրի մեջ էլ շատ դժվարություն կա և մարդկանց մեջ որոշ մասի մոտ, երբեմն որ խոսում ենք, շփվում ենք մարդկանց հետ, կարծես թե իրոք ապագա չեն տեսնում և ինչ-որ անորոշության մեջ լինենք։ Եվ այս անորոշությունը շատերին ստիպել է, կարծես թե որ օրվա հոգս էլ չկրեն, սենց ուղակի անցկացնենք, տեսնենք ինչ ա լինում հետոն։ Ուրեմն, սա շատ վատ զգացողություն է, սիրելիներ, և շատերը այլևս կյանքին ուրիշ աշկերով են սկսում նայել, նա մանավան ցավալին նա է, որ քրիստոնյաները բռնվեն այս մտքով, քրիստոնյաները հայտնվեն անհուսության մեջ, սա ծանր տեղ կտանի։ Ճիշտ Պողոս առաքյալի ժամանակ այս ծուլությունը ինչ էր մտել մարդկանց մեջ, որովհետև մարդիկ մի մասը սպասում են, գիտեին, որ հարություն է եղել ու Տեր ասեց շուտով պիտի վերադառնամ, և ասում են, ինչի աշխատենք, կարիք չկա աշխատելու, այսա շուտով Հիսուսը կգա, մեզ կտանի երկինք, կպրծնենք դարդու ցավից։ Եվ այդ մտքի տակ սկսել էին ամեն օր չաշխատել, և ինչ էին անում, մյուս եղբայր քույրերի վրա հոգս էին դարձել, բեռ էին դարձել, մարդը չի աշխատում, ասում է, ինչ կլինի այսօր պահի հաց դուր ուտեմ, ինչ կլինի երեխուս, այս կարիքը կա։ Ուրեմն, սա
սխալ վարդապետություն էր, որ հայտնվել էր շատ հավատացյալների մեջ, Քրիստոսի երկրորդ գալստյանը սպասելով, մարդիկ ծուլացել էին, ասում էին, կարիք չկա աշխատենք, որովհետև Տերը շուտով պիտի գա։ Բայց Պողոս Առաքյալը Թեսաղոնիկեցիների եկեղեցուն հետևյալ նամակն է գրում հորդորելով. «Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով պատվիրում եմ ձեզ, որ հեռու մնաք բոլոր այն եղբայրներից, որ ծուլ կյանքով են ապրում»։ Այս որ Առաքյալը ասում է «եղբայրներ», նշանակում է քույրերներ մեջն են մտնում։ Մեզ չթվա, մենակ եղբայրներն են ծույլ, քույր ծույլ, բանը ծույլ քույրերը են լինում։ Ուրեմն Պողոս Առաքյալը կարծես թե իր իշխանական խոսքն է ասում, որպես Առաքյալ Աստծուց իրենք իշխանություն ունեին և հստակ պատվերն էին տալիս, որ հանկարծ նման ձևի չվարվեն։ Ասում է «հեռու մնացեք բոլոր այն եղբայրներից, որ ծույլ կյանքով են ապրում և ոչ այն օրինակով, որ ստացաք մեզանից»։ Ուրեմն տեսնում ենք Պողոս Առաքյալը շատ տեղեր ինչ էր ասում, սիրելիներ, ասում է «ես ուրիշներին քարոզում եմ, բայց քարոզից առաջ իմ անձն եմ ճնշում, որ չլինի, թե ուրիշներին քարոզեմ ու ես խոտելի լինեմ»։ Ինչ էր անում, ինքը լավ օրինակ էր թողել Պողոս Առաքյալը, և դրա համար այստեղ շեշտում է ինքը, որ ասում է «ծույլ կյանքով են ապրում, ոչ թե այն օրինակով, որ ստացակ մեզանից»։ Առաքյալները, սիրելիներ, ուր որ գնում էին, բարի օրինակ էին թողնում։ Եվ առաջի դարի եկեղեցին, դուք լավ գիտեք, ինչ էին անում, մարդիկ իրենց ունեցվածքը, տները, հողերը վաճառում, բերում էին առաքյալների ոտքերի տակ էին դնում, և կարծես թե համայնքը այսպես մի բան, ոչ մեկ ոչ մի բանի կարիք չուներ, ինչ պետք էր այդ ընդհանուր բյուջեից, այսպես ասած, հոգում էին իրենք, և առաջի եկեղեցին ոչ մի բանի կարիք չուներ, մեկը մեկի հոգսը հոգ էր տանում, սիրելիներ, որովհետև միաբանական ապրում էին, մարդիկ տեսնում էին այդ համայնքի կյանքը, սերը, միաբանությունը, և իրանց ունեցվածները ծախում, գալիս էին, որ իրանք է միանան այդ համայնքին։ Տեսեք, ինչ հետաքրքիր կյանք ա եղել։ Եվ Առաքյալը հորդորում ա, որ ձեր մեջ կան նման եղբայրներ, ուրեմն այսօր էլ, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք կարող ենք մեր կողքը մարդիկ տեսնենք, նկատենք, որոնք ծույլ են, չեն ուզում աշխատել։ Ինչու համար չեն ուզում աշխատել, կարողություն ունեն, թե չունեն, սա չենք քննում։ Առաքյալը հետաքրքիր բան է ասում, ասում է «այն եղբայրներից հեռու մնացեք, այդ եղբայրներից, որ ծույլ կյանքով են ապրում»։ Կենցաղավարությունը իրանց, ապրելակերպը ծույլը։ Շատ ա եղել, մարդիկ են եղել, մեր մեջ էլ այդպես քույրեր, եղբայրներ են եղել, մարդկանց ասում ես, գալիս են մեկ, երկու փող տվեք, ես արեք, ասում ենք աշխատում եք, չէ, կուզեք մի հատ գործ լինի, ասենք աշխատեք, գործ ա լինում, ասում ես, չէ, չեմ ուզում, էդի լավը, չի, ես չի, եղբայր, չեղած տեղից դու գործ չունես, հիմա ինչ որ մի բանից սկսի աշխատել, որ կարանաս աշխատես, որովհետև սա Աստծո պատվիրանն է, հեսա մի քիչ ներքև հասնենք, կկարդանք, բայց եվս մեկ անգամ շեշտեմ, Աստված ասում ա, ով չի աշխատում, թող հաց էլ չուտի։ Ասում է «հեռու մնացեք նման կյանքով ապրողներից, ոչ այն օրինակով, որ ստացաք մեզանից, որովհետև դուք լավ գիտեք, թե ինչպես պետք է նմանվեք մեզ, քանի որ ձեզ մոտ երբեք չծուլացանք»։ Ինչ ժրաջան մարդիկ են եղել այս առաքյալները, ժրաջան ամեն առումով հասկանանք, սիրելիներ, և հոգևոր առումով, և ֆիզիկապես։ Առաքյալներ կային տկարություն ունեին մարմնի, բայց իրանք չէին ասում, լավ, դե տկար եմ, Տեր Աստված, այսօր ինչ գնամ ավետ արան քարոզեմ, տկար եմ, այս մեկին ինչի օգնեմ, ուժս չի ներում, չէ, իրանք Քրիստոսի համար կյանք էին դնում, սիրելիներ։ Ասում է, ով որ իր կյանքը, իր անձը կորցնի իմ համար ու ավետարանի համար, պիտի շահի։ Եվ ասում է, ով որ պահի իր անձը, պիտի կորցնի։ Դրա համար այն մեծ սրբեր են մարդիկ, ովքեր չեն խնա իրանց կյանքը, առողջականը, ժամանակը դրել են Քրիստոսի եկեղեցու զորանալու համար, կյանքի համար, սիրելիներ, Աստված իրանց վարձքը ուրիշ ձև ա տալու։ Եվ այսօր այստեղ նստածներս էլ, չէ՞, որ ինչ որ մեկի այդ ժրաջան աշխատանքի չծուլանալու արդյունքն ենք, չէ՞, որ ինչ որ մեկը մեր վրա կյանք թափեց, այսպես ասած, կյանք դրեց մեր մեջ, մեզ Քրիստոսին առաջնորդեց,
Մեր նեղ օրերի մեջ վազեցինք այդ մարդու մոտ, լեն օրերի մեջ դիմեցինք այդ մարդուն, մեր հոգսը, կարիքը, դժվարությունը կրեց այդ մարդը, կամ այդ մարդիկ, հա? Մենք երբեք սա չմոռանանք, որ Աստված իր զավակների միջոցով ամենքիս վրա գործ արեց եւ շարունակում է անել մինչեւ Տիրոջ երկրորդ գալուստը։ Եվ Տեր ուզում է, որ մենք էլ ծույլ աշակերտներ չլինենք, մենք էլ չծուլանանք, մենք էլ ուրիշի համար հոգտանենք, մեր կողքինների, Աստծո պատկերն ու նմանություն ունեցողների համար, սիրելիներ։ Ուրեմն առաքյալը ասում է, մենք ծուլության օրինակ չենք թողել ձեզ։ Այսօր երեխաների դաստիարակության մեջ մի քիչ շատ ենք շփվում երեխաների հետ, ծնողներ կան, ասում ենք հարգելի ծնողներ, շատ կարևոր է, որ ձեր կյանքը առաջին օրինակ լինի այդ երեխայի համար։ Դուք ինչքան էլ խոսքով ասեք, եթե այդ կյանքը չապրենք, այդ երեխան չտեսնի այդ կյանքը, դա ազդեցիկ չի լինի։ Պետք է մենք ապրելով այս խոսքերը ասենք, որ երեխայի վրա փոփոխություն լինի, որ տեսնենք այդ փոփոխությունը։ Եվ առաքյալն էլ իր օրինակն է բերում, ասում է, նմանվեք մեզ, քանի որ ձեր մեջ երբեք ծուլությամբ չվարվեցինք։ Ոչ էլ որևէ մեկի հացը ձրի կերանք, այլ զոր ու գիշեր, ճիք ու ջանքով աշխատում ենք, որպեսզի ձեզանից ոչ մեկի վրա ծանրություն չլինենք։ Ինչքան կարևոր է այսօր մեր համար մեր Պողոս առաքյալի օրինակը։ Այսօր կներեք, ընտանիքներ կան, մենք տեսնում ենք մեծ հայրիկը, մեծ մայրիկը, հա, տատիկն ու պապիկը, մարդիկ կան, երբեմն այդպես տարեց մարդիկ կան, մեքենա են վարում, ասում ենք, պապի ջան, բայց տարիքիդ, ասում է, Բալա ջան, ուզում եմ մի բան աշխատեմ, իմ երեխուն, իմ թոռանը, մի բանով օգտակար լինեմ, նայում ես այդ մարդը տարիքի մեջ, պետք է նստի, հանգստանա, բան չանի, բայց այդ տարիքի մեջ ձգտում աշխատի, տեսեք, մարդիկ էլ կան, ասում է, հոգս ու բեռ են լինում, թե իրանց երեխեքի վրա չաշխատելով, թե կողքից խանգարելով, հա, թե ավելորդ այլ բաներ անելով։ Ուրեմն Պողոս առաքյալը ասում է, կարայինք, մենք ձեր վրա հոգս ունենք, բայց ասում է, չեղանք։ Եվ մեր համար սա շատ լավ օրինակ է, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք աշխատենք իրար առաջել, մեկս մեկի ավետարան, ասում է, հոգս կրողներ եղեք։ Եվ պարտական մի եղեք, ասում է, ոչ մեկի, հա, պարտ չմնանք, մենք ջանանք, մեր ձեռքերով աշխատենք, եւ մեկ այլ տեղ ասում է, ուրիշների կարիքը դուք հոգացեք, դուք աշխատեք, դուք էլ ուրիշների կարիքը հոգացեք։ Ուրեմն առաքյալը ասում է, ծանրություն չեղա, ոչ թե որ իրավունք չունեինք, այլ որպեսի ինքներս մեզ օրինակ դարձնենք ձեզ համար մեզ նմանվելու։ Ուրեմն Հիսուսի բոլոր առաքյալները, ուր որ գնային, իրանք իրավունք ունեին չաշխատեին, եկեղեցին էր պարտական իրանց պահել, իրանց բոլոր հոգսերը կրեր։ Սա օրինավոր էր, սա ճիշտ էր, սիրելիներ։ Այսօր այս մտածումի վրա, այսօր շատ թե հարանվանուն եկեղեցիներ կան, թե մարդիկ կան, որպես պատասխանատուներ, երեցներ, ավակներ, սկսում են հոգս լինել եկեղեցու վրա, չեն աշխատում, ասում են, մենակ եկեղեցուց փողը ստանանք, ոչ մի հոգս չանենք, սա սխալ ընթացքը։ Երբ որ նոր է եկել եղբարակցություն, մեր եղբարակցությունն էլ ցավոք սրտի դառը փորձառություն ունեցավ, տարիներ առաջ, երբ որ որոշ եղբայրներ այդպես ինչ-որ գործի համար գումար էին ստանում այնպես, բայց հետո տեսանք, սա մեծ ավերներ եղավ, և նախընտրեցին, որ կապ չունի քարոզիչ եղբայր ես, թե սովորական եղբայր, Պողոս առաքյալի օրինակը մեր համար լավ օրինակ լինի, մեր ձեռքերով վաստակենք, մեր ձեռքերով կարիքները հոգանք, օգտակար լինենք եկեղեցուն, եղբարակցությանը, մեր ընտանիքին։ Մեկ այլ տեղ էլ անցած անգամ ընթերցեցինք, ասում է, եթե մեկը իր ընտանիքին հոգ չի տանում, ասում է, անհավատից էլ գեշը, եթե ես չաշխատեմ, ոնց կարամ իմ ընտանիքին հոգ տանեմ։ Ուրեմն սա կարևոր է այս պատվերը առաքյալի կողմից, և մենք պետք է սա որպես օրենք մեր մեջ դաջենք, և հասկանանք, որ ծուլությունը լավ բան չի։ Մեր մայր եկեղեցին ծուլությունը դասում է ինչ մեղքերի շարքին, մահացու մեղքերի։ Մի հատ լավ բան էլ է ասում խոստովանության ժամանակ, երբ որ ասում ենք, ծուլությամբ և մասամբ նորին, ծուլության երանգներ կա։ Ընտանիք կար, կինը գիտեր ամուսինը, հլու հնազանդ ամուսինը, գիտեր, հեսա գործից գալիս ա տուն, այդ կինը ձևեր տալի, վայ աման,
փորը սացավում, «Էսինչ ջան, ինչ կլի, մի հատ ջուր բեր, վայ ամանները չեմ հասցրել լվանալ»։ Ինքը նստում էր հանգիստ տեղը, խեղճ ամուսինը գործից եկած, վազում էր աջ ու ձախ, որ տան հոգսերը հոգար։ Էսինչա, ամուսիններով իրար ծառայեցնում են։ Կինը ծույլիկություն անում, լավ հասկացել է, ամուսինն էլ առանց հասկանալու ամեն նազը տանում է, տեսեք։ Սա ծայրահեղություններ է, սա ընտանիքը քայքայող առաջի բանն է, մեզ չթվա, ընտանիքների մեջ ծույլությունը չի կործանում, կործանում ընտանիքը։ Եթե ամուսինները ժիր չեղան, ընտանիքը կկործանվի։ Կինը աշխատի բերի, ամուսինը ծփնի, ամուսինը աշխատի բերի կինը, ոչ ճիշտ ծախսի, ինչ կանի, ընտանիքը կքայքայվի։ Ուրեմն խելամիտ է պետ վարվել այդ ամեն ինչի հետ։ Արդարև երբ դեռ ձեզ մոտ էինք, այս էինք պատվիրում ձեզ, որ ով չի ուզում աշխատել, թող հաց էլ չուտի։ Ժողովուրդը այս խոսքը ավետարանից է վերցրել, ով չի աշխատում, թող չուտի։ Հետո մեզ շատ սիրելի ծույլիկները լոզունգ տարածեցին, ըհը, չաշխատելով ուտում ենք։ Ու այսպես են խեղճ աշխատողը դառը քրտինքով վաստակող ասում, ըհը, այս մարդը թալանում է, չի աշխատում, լավ ապրում է, ես գիշեր ցերեկ աշխատում եմ, չեմ կարում ապրեմ։ Սիրելի քույր ու եղբայր, թող այդ մարդը ոնց ուզում աշխատի, հետ սրտի դառ չլինի, դու Աստծո օրենքը պահի։ Սողոմոն իմաստուն ասում է, ավելի լավ է մի կտոր հաց դռանը դեմը, քան 1000 կտոր դրսերում։ Այդ քիչը արդարությամբ մենք վաստակենք, այդ քիչը Աստծո օրհնությամբ վաստակենք, թող ինքը գողանալով կբերի, թալանելով կապրի, ինչ կանի, մենք չգայթակղվենք իր ապրելակերպից։ Մենք նայենք, ասենք, Տեր, դու ես պատվեր տվել, ով չի ուզում աշխատել, թող հաշ չուտի, ուրեմն, Տեր ջան, ես ուզում եմ աշխատեմ, ես ջանք եմ անում, և ջանք արածը Տերը կորտնի։ Ճիշտ ճանապարհ ընտրենք, սիրելիներ։ Նոր ենք ամուսնացել, նոր տուն ենք տեղափոխվել, հայրս Աստված թող իրան օրհնի, պահիտակ խոսքի մեջ եկավ, «Լևոն ջան, բերեմ մագնիսը, ջրաչափը կանգնացնեմ»։ Չէ, ասում եմ, Հեր ջան, չեմ ուզում, իմ տունն է, ես ուզում եմ ինչքան ծախսեմ, հետո վճարեմ, բայց այդքան փող ես տալի, հա, ասի թող Աստված տա, ես էլ կտամ։ Բայց որ մենք ինչ անենք, գնանք մեղքի, գնանք պղծության, այն օրհնություններ կկտրվի մեր ընտանիքից, առաջվա մարդիկ սենց են ապրել։ Մի անգամ ջեմակուրը մի դեպ պատմեց, իրանց ընտանիքում ա եղել կարծեմ, իրանց եղբայրներից մեկը հարամ բան ա տուն բերել, և տան մեղրը, մեղվապահ են եղել իրանք, այդ տան մեղրը հսկա, ընկել թափվել ա, տան մեծը իրա պապին եկի ասել ա, «Սենց բան իմ տան մեջ չի կարա լինի, հլեկեք խոստովանեք, ով ա ինչ-որ մեղ գործել, ով ա հարամ բան արել»։ Ու բացահայտել են, սենց են ապրել մարդիկ։ Այն ժամանակ մարդում բերանից ելած մի խոսքը, մի ոսկի ա եղել, մեծ արժեք ա եղել։ Այսօր մենք խոսքերը այնքան ենք էժանացրել, մարդը երթվում ա երեխու արև, կնոջ արև, կներեք արտահայտությանս, գերեզմանով, սրբությունով, բանով, ու այդ խոսքը մարդը ոտնատակ ա տալիս։ Բայց առաջ մարդը խոսքը ասե, այդ խոսքի համար պատրաստ ա եղել մեռնի։ Բավետարանը սխալ չեն հասկացի, ասել են, «Ձեր բերանից ելած խոսքով եք դատվելու»։ Ամեն պարապխոսք, որ ասեք, պատասխան եք տալու։ Դրա համար մարդը պարապխոսք չի ասել, մարդը աշխատել է ճշմարտությունը ասի ու պահի հետ իր ասածը։ Սա է եղել կյանքի քաղցրությունը, մեծությունը, սա է եղել ճիշտ կյանքի ապրելաձևը։ Տեսեք ինչ դժվար ժամանակներում ենք ապրում, սիրելիներ։ Այսօր ինչքան սրբության գծեր կա, մարդկությունը ոտնահարել է, անցել է։ Սրբության տեղերից մեկը, ընտանիքը, այսօր ընտանիքը ոտնահարել են, յոթը ձևի սեր են մցրել աշխարի մեջ, էլ չգիտեմ ով ում հետ ամուսնանալ են մցրել, ինչի, ինչա Աստծո դրած բնական կյանքին ըմբոստանանք, հակառակվենք, ով ա սրա հեղինակը, Սատանան։ Մարդն էլ իր հոժար կամքով անznատուրա լինում և քայքայում է ամեն բան։ Այն ժամանակ ով էր լսել բաժանումը, մենք հիմա լսում ենք սովորական բանադարձել, ով էր լսել երեխան մոր վրա ձեռ բարձրացնի, հիմա տապորով են սպանում, ինչեր ենք լսում, ինչեր ենք տեսնում։ Սա գալիս է նրանից, որ մենք Աստծո օրենքը, սրբությունները ոտնահարել ենք։ Ես երբեք երեխայի չէի լսել, որ եկեղեցուց մեկը բան գողանա, ավետարան են գողանում, խաչ են գողանում, պատարակի մասնակցող հավատացյալ քուր եղբոր պայուսակն են գողանում։ Ուր ենք հասել մենք, ուր ենք գնում։
Սայա վատը, որ մենք մորանում ենք Աստծո օրենքը սիրելիներ։ Ասում է, ով չի ուզում աշխատել, թող հաց էլ չուտի։ Երեխաների հետ ենք աշխատում, որ ծնողների նվիրված տոն ա գալիս կամ ինչ-որ բան, երեխեքին սովորացրել ենք ձրի նվեր անել մամային կամ հայրիկին։ Երեխեքին ասում ենք, օրինակ տես, ասում ով չի աշխատում, թող չուտի։ Բա դու չես աշխատում, ո՞նց ես հաց ուտում։ Նայում ա դեմքներիս ու բացատրում ենք։ Ասում ենք, տես, դու տանը պարտականություն ունես, քո աշխատանքն էլ դպրոցն ա։ Այև որ դու հայրիկիտ, մայրիկիտ լսում ես, դպրոց ես գնում, այդ քո պարտականություն ա, դա քո աշխատանքն ա։ Դրա համար քո ծնողներն էլ քեզ կերակրում են, որպես իրանց երեխա սիրում են, հարգում են, չէ՞, կամ մանկապարտեզ գնալը կապ չունի։ Մենք պետք ա փոքր տարիքից երեխեքի մեջ դնենք այս աշխատասիրությունը։ Ծնողներ կան, երեխեն ուզում ա օգնի, ծնողը, վայ քորանամ ես, որ չունես, գնա դու նստի ինձ, թող հերը տանի, թող մաման կանի, ոչինչ, ոչ, ոչ, սիրելի քուր եղբայրներ, մեր երեխեքին էլ, մեր թոռներին էլ, փոքր տարիքում իր ուժը պատում ա մի հատ թուղթ վերցնի, բալես այդ թուղթը վերցրա, արի, տարդիր խոհանոց, տարդիր էստեղ, որ երեխայի մեջ աշխատասիրությունը զարգանա, պատասխանատվությունը զարգանա, փոքր բաներից սկսած, մեծ բաներ չանենք, Աստծո խոսքն ա դա սովորացնում ես, ասում ա քչի մեջ հավատարիմ չեղար, շատը ով ա տալու։ Եթե երեխեն փոքր տարիքից չի սովորում աշխատասիրություն, պատասխանատվություն կրել, վաղը մեծ բաներ ո՞նց ա անելու։ Ուրեմն շատ պարզ ա օրենքը Աստծո, շատ պարզ ա Աստծո ճշմարտությունը։ Եվ երկրորդ երեխեքին ասում ենք, նայեք, ձեր ձրի նվեր, հայրիկն ու երեխեք կան, որ ծնողները փող են տալիս դպրոց գնալու, գումար են հավաքում, ինչ-որ բան են առնում, երեխայր կա, ասում ենք, բա որ գումար չունես, ինչ կանես, ասում ա կեթամ, կխնդրեմ, ասում ա ծնողիցս, լավ, ասում եմ, քեզ հիմա ձրի նվեր անելու բան եմ սովորացնում, այդ օրը, որ մայրիկի տոնն ա կամ ծնունդն ա, այդ օրը դու տները մաքրի, մի բանով քցվի օգնի, որ մաման ուրախանա, այս էլ կլինի քո նվերը, վայ, ասում ա, ինչի դա նվեր ա, իհարկե նվերը, նվերը մենակ փողը չի, նվերը մեր վերաբերմունքը կարա լինի, մեր քաղցր խոսքը կարա լինի, մեր գործը կարա լինի, սիրելիներ։ Ուրեմն Պողոս առաքյալը կոչ է անում, որ ով որ չի ուզում աշխատել, տեսեք, ասում է, չի աշխատել, ասում է, ով չի աշխատում, դա չէ, ասում է, ով չի ուզում, տեսեք, ավելի խորն ա գնում, մարդկա այսօր զորովից են աշխատացնում, սա նույն ա, որ չի ուզում աշխատի այս մարդը, ծեծ ու ջար, ծնողի վախից տները մաքրեմ, այդ հավասարա չմաքրելու, սիրով պետք ա անես, այս անդունելի, այս աշխատանքը ընդունելի։ Ասում է, ով չի ուզում աշխատել, թող հաց էլ չուտի։ Արդ ձեզանից ոմանց մասին լսում ենք, թե անկարգ կյանքով են ապրում, որևէ գործ չեն կատարում, այլ ծուլորեն շրջում են։ Ուրեմն նախնի եկեղեցու մեջ էլ հավատացյալ քույրեր կային, եղբայրներ կային մանավանդ, որ ծույլ էին, ամբողջ օրը սրա նրա տուն էին գնում, որ մի բան ուտեն, մի բան անեն, բայց իրանք չէին աշխատում։ Ուրեմն տատիկ կլինենք, թե պապիկ, տարեցքույր, թե եղբայր, հա, ահել, թե ջահել, երբ որ գալիս աշխատելու բանը, եթե մենք ֆիզիկապես էլ գործի չենք գնում, գոնե տանը մի գործ գտնենք, մի պարտականություն վերցնենք մեր վրա, և այդ պարտականությունը սիրով անենք, դա կլինի մեր աշխատանքը։ Մի եղբայր կար, եղբայրակցության մեջ երկար տարիներ անընդհատ ասում էին, աշխատի, կարևոր է աշխատի, որովհետև քո կյանքը մարդիկ տեսնում են, ասում են, ես էլ եմ ուզում այդպես հավատացյալ լինեմ, է, չաշխատեմ, ապրեմ, ես ո՞նց այս մարդը ապրում։ Ուրեմն սա վատ օրինակ էր, և առաքյալը այդ վատ օրինակը բերելով եկեղեցու մեջ ասում է, այդպես եղբայրների չնմանվեք, որովհետև վատ օրինակ եք թողնում մարդկանց մեջ, անհավատ մարդիկ, որ դարձի գան, կմտածեն, ծանր կյանք եմ ապրում, նեղն եմ, դժվարություն ունեմ, այն որ հավատացյալ դառնամ, հարուստ կլինեմ, ամեն հարցս կլուծվի, ոչ, այսօր այդ ընկալումն է, այսօր աշխարհում քարոզվում է բարեկեցիկ ավետարան, Քրիստոսին հավատա, ամեն հարցդ կլուծվի, պարտքերդ կփակվի, ամեն բան կլինի, այսպես չի սիրելիներ, առաքյալները շատ նեղություններ ունեցան, նույն առաքյալը ասում է, գիտեմ ինչ ա սովածությունը, գիտեմ ինչ աղքատությունը, ինչ ա հարստությունը, ինչ ա ծեծը, ամեն բան անցել ա, փորձ առել ա առաքյալը։
Ասում է, այսպիսիներին պատվիրում եմ եւ հորդորում եմ Տեր Հիսուս Քրիստոսով, որ խաղաղությամբ աշխատեն եւ սեփական հաց ուտեն։ Եվս մեկ անգամ առաքյալը կոչ է անում չաշխատող եղբայրներին, որ իրանք աշխատեն։ Քրիստոսի անունն է բերում։ Դրանից ենկոմ էլ բան չկա, վերջ, ասելը։ Բայց դուք եղբայրներ, մի ձանձրացեք բարի գործելուց։ Ինչ է առաքյալը գրում՝ մի ձանձրացեք բարի գործելուց։ Գիտեք, շատ դժվար է, փորձում ես գործ մանգաս, 1, 2, 3, դե չի ստացվում, ձանձրանում ենք, հիասթափվում ենք, չէ՞։ Առաքյալը ասում է՝ մի ձանձրացի։ Հիսուս Քրիստոսը Մաթեոսի ավետարանի մեջ ասում է՝ նայեք դաշտի ծիտիկներին։ Ծիտիկները ոչ ցանում են, ոչ վարում են, բայց ասում է՝ իրանց կերակրում են, ո՞նց։ Ես երկար էի մտածում, հետո մի օր տեսա, ի՞նչ է, տունը հաց ենք, չէ՞, ուտում, ամեն մեկս թշրանքը միտեղ կարող է լցնենք, թողնենք, չէ՞։ Աստված ի՞նչ անում, ծիտը, որ սկսում է թրջել, տանում, իջեցնում այդ թշրանքի վրա։ Ինձանից ու ձեզանից կախված է, սիրելիներ, գործ մանգալը, եթե աշխատող եղբայր չենք, եկեք մենք գործ փնտրենք, գործի հաջողություն տվողը ով է, Աստված։ Բայց եթե ձեռքերը սալեմ, ասեմ, Տեր Աստված, դե գործ չկա, օդից հացքից ուտեմ, Աստված այդ կարա անի, կարա։ Բայց Աստված ուզում է, որ մենք հոժար կամքով ջանք անենք։ Այստեղը տենց է գրած։ Բայց դուք եղբայրներ, մի ձանձրացեք բարի գործելուց։ Մենք պետքա ջանք անենք, բարի գործելուց էլ չձանձրանանք։ Սովետական միության ժամանակ շատ մեծ տարածված լոզունգ կար. «Լավություն անողի գլուխը ծակա»։ Եվ մարդը արդեն ինչ էր անում, ենթադրենք, Աննային բարիք եմ անում, Աննան անպատվում է ինձ, արածը սերեսով է տալի, նեղվում եմ, ասում եմ, վերջ էլ, ոչ մի մարդու լավություն չեմ անելու։ Այստեղը տենց չի գրած, մի ձանձրացեք, որովհետև լավություն անող մարդը միշտ դժվարությունների մեջ է հայտնվում, միշտ երբեմն անպատվում են այդ լավություն անողին։ Մի օր Համլետ եղբորը մեկը գալիս է, որ նեղացնի ինչ բան, ասում է, կներես ախպեր, քեզ ինչ լավություն եմ արել։ Այս է, մեր կյանքը սենց է, միշտ լավություն անողների վրա են մարդիկ հարձակվում։ Եվ դա մեզ տանում է, որ մենք հիասթափվենք, բայց առաքյալը ասում է, չձանձրանաք բարիք անելուց։ Սա մեր կոչումը թող լինի։ Մարդը թշնամությամբ կվարվի, ինչ կանի, իմ կոչումն է բարիք անելը, բայց եկեք ծայրահեղ քրիստոնյաներ չլինենք։ Բարիք անել չի նշանակում, մարդը անպատվի անընդհատ, շղկասնի դեմքիս, հիմարի տեղ դնից, ես էլ մի ամիտ հավատացյալի նման նորից գնամ պոչը բռնեմ։ Ինչ է ասում, շարունակությունը լսեք։ Իսկ եթե որևէ մեկը չհնազանդվի այս ամենին, որ խոսեցինք այս նամակի միջոցով, նկատի ունեցեք նրան, աշկի տակ պահի, ասում է նրան, և խզեք հարաբերությունները նրա հետ, որպեսի ամոթով մնա։ Եթե մարդը չի ուզում աշխատի, մարդը ձգտում չունի սովորելու, ձգտում չունի լսելու, խրատ ես տալի, բարի խրատ ես տալի, բարի քես անում, մարդը արհամարում է, չես կարա այդ մարդու մոտ նորից գնաս գլուխդ կախես, ոչ, ասում է, հարաբերությունները խզի։ Մենք այստեղ խզելուց մյուս ծայրահեղության մեջ ենք ընկնում, հայտնվում, որ նա սկսում ենք թշնամանալ, հա, խռովել, մուր պահել, բայց առաքյալը ինչ է ասում, շարունակությունը։ Բայց ասում են, նրան թշնամի մի համարեք, այլ խրատեք որպես եղբոր։ Ես շատ եմ այս սրա վրա աշխատում, մինչև հիմա, երբ որ մեկը տենց չարիք է անում, կապերս խզում եմ այդ մեկի հետ, ոնց որ դառնություն մնա մեջս, ասում եմ, ես ինչի սենց արեցի, ինչի էսպես վարվեցի, բայց առաքյալը ասում եմ, մի թշնամացի։ Մենք մեր դատը հանձնենք Աստծուն, սիրելիներ, թող Աստված իր հարցը լուծի։ Պողոս առաքյալը մեկ այլ տեղ նամակի մեջ ասում է, «Այսինչ եղբայրը շատ ինձ դառնացրեց, շատ չարիք արեց իմ հանդեպ, թող Աստված իրան հատուցի իր արածով»։ Սխալ չի սենց ասելներ նաև։ Ես հանձնում եմ Աստծուն։ Ուրեմն, սիրելիներ, այս կարճ ուղերձի մեջ Պողոս առաքյալից 3 կարևոր բան եկեք այսօր վերցնենք։ Նախ առաջինը, Պողոս առաքյալը կոչ է անում ոչ թե ծույլիկության, այլ աշխատասիրության։ 1. Որպես քրիստոնյաներ, որպես ծառայողներ, որպես հասարակ հավատացյալներ, եկեք մենք ամեն տեսակ ծույլիկություն մեր մեջից անենք, չծույլիկանանք։ Տեսեք,
Եկեղեցում կլինենք տանը, թե աշխատանքի վայրում որտեղ, մի գործ լինում է, չէ, եկեք չծուլի կանանք, եկեք այդ գործը Քրիստոսի սիրո համար անենք։ Այսպես ասած, առաջի տեղում կցվենք, ուզենանք անենք, մեր մեջ մի հատ քույր կա, հիմա ինքը էստեղ է, որ գնում ենք ծանր գործեր անելու, ինքը գնում էր այն ամենակեղտոտ դժվար գործը, ասում է, թողեք ես էսի կանեմ, կցվում էր, որ այդ ծանրը աներ։ Սա է մեկդ մեկիդ անցնելը պատվո մեջ, որ ասում է, մենք ասում ենք, վայ ծանր գործը, ես թեթև անեմ, թող ես ինչ քույր, ես ինչ եղբայր է ծանրության տակ մտնի, ոչ, դու տեսել ես, դու գնա արա, դու Հիսուսի համար արա։ Երկրորդ բանը, սիրելիներ, որ Պողոս առաքյալից մենք տեսնում ենք, սովորում ենք, շատ կարևոր է ոչ միայն չծույլի կանալ, այլ աշխատասեր լինել, այլ իրանց վարքին նմանվող լինենք, իրանց օրինակով անենք, ասում են նմանվեք մեզ, մենք ձեզ լավ օրինակ տվեցինք, ուրեմ Պողոս առաքյալի և բոլոր առաքյալների լավ օրինակները որտեղ է գրված, Աստվածաշնչում։ Եկեք այդ կենցաղավարությունը, ինչ առաքյալները արել են, սովորել են, սովորեցրել են, մենք էլ վերցնենք, մեր օրերի մեջ կիրառենք, ինչը կիրառելի է, անենք մեր կյանքի մեջ, հետևենք այդ խրատներին, սիրելիներ, և մեր կյանքը ինչ կլինի, կորտնվի, և նաև վերջի բանը, որ խրատա տալիս, որ այդ ծույլերից, այդ տեսակ եղբայր քույրերի հարաբերությունը մենք ինչ անենք, խզենք, սիրելիներ, ինչու գիտեք, մեկ այլտեղ ասում է, չար ընկերակցությունը բարի վարքի ինչ անում, ապականում է։ Դու չես կարա գնաս սույլիկների մեջ, դու անընդհատ մնաս աշխատասեր, դու էլ ես մի օր հիասթափվելու, ասում, լավ է, ես էլ չաշխատեմ, չեք զգացել, վատ ինչ շուտ ա տարածվում, վատ օրինակը մարդկանց մեջ հետաքրքիր է, շուտ ա տարածվում, բայց լավի համար ինչքան ենք տկնում, ինչքան ենք ջանք անում, որ լավ օրինակը մնա, բայց չգիտես ինչի, միշտ վատը ավելի շուտ է մեր մեջ մտնում, քանց լավը, ինչքան, ինչ հետաքրքիր է, դրա համար է երևի Տերը ասում, նեղ ու փշոտ, դժվար այն ճամփեն, որի վերջն է լավ, և քչվոր են նրանք, որ գտնում են այդ ճանապարհը, կանգնում են այդ ճանապարհի վրա, և հակառակ ասում է, շատ լայն է, այն ճանապարհը, որ կործանում ատանում, հեշտ ճանապարհը կործանում ատանում, և ասում է, շատ որ են նրանք, որ այդ ճանապարհի վրա են։ Ուրեմն եկեք մենք միշտ ընտրենք նեղ ճանապարհը, Քրիստոսի ցույց տված ճանապարհը, որ կյանքին հանդիպենք, սիրելիներ, որ Քրիստոսին հանդիպենք, և ոնց որ առաքյալը ասեց, այս իրա այս տված օրինակները մեր համար էլ թող այսօր օրինակ լինեն մեր կյանքի մեջ, որ մենք լինենք հավասարակշռված, զգուշավոր, աշխատասեր, Աստծուն վստահող, բարիք անելուց երբեք չձանձրացող, հա, մարդիկ մնանք։ Տերը թող օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։